Տավուշի մարզը գտնվում է Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան շրջանում։ Այն ընդգրկում է պատմական Հայաստանի Տավուշ, Զորափոր, Կողբափոր գավառների մի մասը։ Կազմավորվել է 1996 թվականին Տավուշի, Դիլիջանի, Իջևանի և Նոյեմբերյանի շրջանների միավորումով։ Տավուշը սահմանակից է Վրաստանին և Ադրբեջանին։ Մարզը հարուստ է պատմական վայրերով, պատմաճարտարապետական հուշարձաններով։ Այստեղ երեք հանրապետությունների սահմանագլխին հայոց-չաթ սերեր են խաչվել՝ մոնղոլ, արաբ, թուրք ու պարսիկ լեռնային տապաստանային հորդաների դեմ։ Մամիկոնյաններն ու Բագրատունիներն են պահել այս դարպասը՝ տոհմով, ազգով, ժողովրդով։ 5-րդ դարում մեծավարայրից առաջ հայոց ձորքի սպարապետ Վարդան Մամիկոնյանն այստեղ ջարդել է ճորա երկրի սահմանապահ մարզպան Սեպուխտնի խորականի պարսկական անհամար բանակը և դուրս է վռնդել սահմանից։ Նա ճակատամարտի վայրում մի կաղնի է տնկել ի հիշատակ հաղթանակի։ Այդ ծառն Իջևանի շրջանում կանգուն է մնացել դարեր շարունակ և սրպատեղի է դարձել մարզի բնակիչների համար։ Այդ հսկա կաղնու մոտ մարդիկ մոմեր են վառել ու աղոթել։ Հենց այդ պատճառով էլ 1976 թվականի հունվարին ծառը կիսով չափ այրվել է և ընկել։ Նույն թվականին այդ տարածքի այցելել Մարշալ Բաղրամյանն ու տեսնելով տապալված ծառը, դրա հարևանությամբ տնկել է երեք ուրիշ կաղնիներ։ 34 տարի է անցել սպարապետի տնկած ծառի ընկնելուց, բայց այսօր այդ նույն տարածքում դեռևս կան հսկա ծառից մասունքներ, և այսօր էլ այդ վայրը չի կորցրել իր նշանակությունը։ Ամեն տարի նորակոչիկներն այս ծառի մոտ են երթում տալիս ու գնում Հայաստանի սահմանները պաշտպանելու։ Ցավալին միայն այն էր, որ տարածքում մենք չհանդիպեցինք և ոչ մի տեղեկատվական ցուցանակի, որը կհուշեր այս տարածքի կարևորության մասին։